Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Տիկին Ավանեսյան, տեղեկեք, որ բժշկական կենտրոններում ծառայությունները գները բարձացել են։ Ես հարցս վերաբերվում է պետ պատվերի շրջանակներում կատարվող վիրահատական միջամտություններին, որտեվ որքան տեղյակ եմ բժիշկների դժգոհություններից, վիրահատական միջամտությունը պետ պատվերի շրջանակում մի քանի անգամ ավելի ցածր է ներառված, քան վճարովի ծառայության դեպքում։ Խնդիրը արդյոք վերանայել եք բյուջեում այդ տողի հատկացումը հաջորդ տարվա համար, և ինչպիսի ռիսկեր եք տեսնում այս դեպքում։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Մանավազյան։ Ես, տեսեք, մենք վերջին տարիներին մեծապես բյուջետային միջոցների ավելացումը ուղում ենք գնային փոփոխությունների վրա, որպիսի չխոսք չտանք մի բան, ծառայությունների մեծ ծավալ և իրականությունը դրան չհամապատասխանի։ Այո, գիտեք, որ ամբողջ երկրում թե դեղորայքի, թե բժշկական նշանակության ապրանքների, թե աշխատավարձերի որոշակի ավելացումներ են եղել, և այո, մենք ժամանակ առ ժամանակ վերանայում ենք մեր ծառայությունների գները, բայց պետք է նշեմ, որ դրանք չենք կարող համեմատել վճարովի մի քանի, ասենք, բժշկական կենտրոնների շատ այսպես գուցե թանկ ծառայությունների հետ, որովհետև չգիտենք ինչքան, ինչպես է հաշվարված տվյալ ձեր նշած, օրինակ, թանկարժեք ծառայության հաշվարկը ինչպես է իրականացվել։ Մենք ունենք մեր գների հաշվարկման մեթոդաբանությունը, և կարծում ենք դրանք այսօր բավական արդարացի են և արտահայտում են այն ծախսերը, որոնք որ ներառված են տվյալ վիրահատությունները իրականացնելու համար և ծառայությունները մատուցելու համար։ Այո, մենք մշտապես էլ պիտի աշխատենք ավելացնելու թե բժիշկների աշխատավարձի մասը, թե նաև ծառայությունների մեջ ուրեմն օգտագործվող բժշկական նշանակության ապրանքների և դեղորայքի ծավալներն ու որակական չափանիշները, բայց ես կարծում եմ, որ այսօր պետական պատվերի ծառայությունների գները բավական արդարացի են։